Փաստինֆոն այս պահին գտնվում է Փամբակ գետի ափին, սա այն խողովակն է, որի վրայով 7 և 13 ամյա երեխաները փորձել են անցնել, սակայն ըստ էության ընկել են ջուրը։ Նշեմ, որ 7-ամյա աղջկան այսօր ջրահեղձ վիճակով գտել են, 13-ամյա երեխայի որոնողական աշխատանքները դեռ շարունակվում են։ Դուք կարող եք տեսնել, որ տարածքը ոստիկանության կողմից փակված է։ Նշեմ, որ քիչ անց մենք կփորձենք նաև զրուցել փրկարարների հետ, մինչ այդ նաև կփորձենք զրուցել տեղի բնակիչների հետ հասկանալու համար, թե նրանք ականատես եղել են ամենին, թե ոչ։ Մեկին գտել են, այդ գիտեմ, բայց այդ երկրորդին 13 տարեկանին չեն գտել։ Ես չեմ տեսել, որ գտել են երեխին։ Եկած տղեկը ասեցին, որ գտել են։ Ասում են, սա առաջին դեպքը չի, էլի են նման բաներ եղել։ Եղել է, հա։ Բայց ես չեմ տեսել, չեմ լսել։ Վերջերս է եղել, թե շուտ։ Շուտ։ Երևի մի 15 տարի առաջ։ Իսկ դրանից հետո ինչ որ քայլեր չեն ձեռնարկվել, Չէ։ այս դեպքերը կանխելու համար։ Չէ։ Ոչ մի բան էլ չեն արել։ Դուք Հա։ օրինակ այդ խողովակի վրայով անցնում եք կամ Ես չեմ անցնում, ինձ պետք չէ որ գնամ։ Հա։ Բայց առհասարակ վտանգավոր է, չէ՞, այդ Հա։ խողովակի վրայով անցնել։ Հա։ Ինչի՞ չեն հանում այդ խողովակը, ինչ խողովակ է դա։ Չգիտեմ ինչ խողովակ է, բայց թե всё-таки որ հանեն էլ, որ հանեն էլ, ինչ որ ջուր ա գնում, թե ինչ ա գնում մեջով, դրա համար չեն հանում։ Ուզեցել են պերիլաներ այս սրան սարքեն, էդ էլ չեն արել։ Բայց օրինակ այստեղ խոսակցություններ եղել են խողովակը հեռացնելու համար։ Չէ, Ժողովրդի շրջանում։ չէ, չի եղել։ Էն այդ էս երկու երեխան որ ընկել են, դրանից հետո թե կսարքեն, թե չեն սարքի, թե այդ խողովակը կհանեն, այդ արդեն Աստված գիտի։ Իսկ ճանաչում էիք ընտանիքին Չէ։ երեխաներին։ Ոչ մեկին չեմ ճանաչում։